Pánům hod je vortu, je vsud poku. Amen. Eso dva, եկեղեցում յոթից պետք է մի հատված կարդանք, սիրելի քույրեր եւ բայրներ, այսօր շատ կարևոր մի բան է մեր կյանքի մեջ կատարվում, ոնց որ մենք շեշտեցինք, քրիստոնեական կյանքի մեջ տարօրինակ երևույթներ է կատարվում, թվացյալ ես խաղաղության ժամանակ, թվացյալ ես հանդստության, անհոգության ժամանակ, փորձությունները ավելի շատ են, ավելի դաժան են շատ անգամ, ավելի բուռ են, որովհետև մենք արտաքինի երբեմն նայելով մոռանում ենք մեր ներսի կյանքին ուշադրություն դարձնել։ Տարվելով արտաքին բաներով մենք մոռանում ենք մեր ներսի մարդուն ուշադրություն դարձնել։ Եվ այս արհոգություն ասեմ, եւ այս ուշադրություն չդարձնելը երբեմն մեզ քրիստոնյաներից կանգնեցնում է լուրջ փաստերի առաջ։ Այսօր կարդալու ենք մի հետաքրքիր տեղ՝ Ուկասի ավետարան 4-րդ գլուխ, 31-րդ տնից, Հանուն հոր եւ որդու եւ Սուրբ Հոգու, ամեն։ Եվ իջավ Գալիլեայի Կապեռնայում քաղաք, ու շաբաթ օրը սովորեցնում էր նրանց։ Եվ նրանք զարմանում էին նրա վարդապետության վրա, որովհետև նրա խոսքը զորությամբ էր։ Ժողովարանի մեջ մի մարդ կար, որ պիրծ ոգի ուներ, նա բարձր ձայնով աղաղակեց ու ասաց. «Թող մեզ, ի՞նչ ես ուզում մեզանից, Հիսուս Նազովրեցի, մեզ կործանելու եկար, գիտեմ քեզ, թե ով ես, Աստծո Սուրբը»։ Հիսուսը սաստեց նրան ու ասաց. «Պապանձվիր և դուրս ալիր նրանից»։ Եվ դևը նրան գետին խփելով դուրս եկավ նրանից, առանց նրան վնասելու։ Եվ բոլորն էլ զարմացան ու իրար հետ խոսելով ասում էին. «Այս ի՞նչ խոսք է, որ հեղինակությամբ ու զորությամբ հրամայում է պիրծ ոգիներին ու նրանք դուրս են գալիս»։ Եվ նա և նրա համբավը տարածվեց ամբողջ շրջակայքում։ Ամեն։ Ուկաս ավետարանիչը մի հետաքրքիր իրական դեպք է նկարագրում, որ տեղի էր ունեցել ժողովարանի մեջ, սիրելիներ, մի պիրծ ոգի ունեցող մեկը, որ հայտնվել էր այնտեղ, և այդ ժամանակ հետաքրքիր բան է ասում, դևը այս մարդու բերանով ճշմարտություն է ասում, ասում է, որ «Թող մեզ, ի՞նչ ես ուզում մեզանից, Հիսուս Նազովրեցի, մեզ կործանելու եկար, գիտեմ քեզ, թե ով ես, Աստծո Սուրբը»։ Հլը նայք ինչեր է ասում, բայց ասողը դևն է, պիրծ ոգին է, բռնված այդ մարդուն, ում որ բռնել էր, այս մարդու միջոցով խոսում այս բաները։ Ուրեմն մի քանի օր առաջ պատարագի են գնացել եկեղեցում և շատ տարօրինակ մի դեպք տեղի ունեցավ։ Եկեղեցու մեջ մեկն էր հայտնվել, մի կին, որը տանիքով էր եկել իր երեխաներով, այդպես էլ լուրը մունջ, ամուսինը, երեխաները կանգնած, բայց ինքը ոնց որ թե բռնված էր, շեղված էր, ինչ, սկսեց բարձր եկեղեցու մեջ սրանա գոռում, նրան ասում, «Սենց արա, քանային ա թելադրում, բարձացել է, ուզում ա մտնի խորան, ես վրան չեն կարում ես սպասավորները»։ Սենց պատարակ ամբողջությամբ սենց շեղվեց։ Եվ չգիտեմ, հետաքրքիր մի պահ էր, որ այդտեղ սարկավարներից մեկը, եղբայրներից մեկը շատ հետաքրքիր բան ասեց, ասեց, «Ժողովուրդ, դուք աղոտ քարեք, մի խառնվեք»։ Պատկերացրեք, մեկ ես մեկն էր գնում դրան մոտենում, խելքի ուզում բերի, աղջիկ ջան սուս մնա, մեկ են մեկը այն մեկն ա ճնթացնում, մեկ են մեկը և այլը, ու ես եղբայրը վերջում, որ ես քարոզի ժամանակ էր խոսք էր գնում, ասեց, «Ժողովուրդ, այսօր երկձայնանի քարոզ ենք լսելու», այսինքն և այդ մարդն ա խոսում իր այդ հավասար, ապաշխար եք, ես արեք, և ես եղբայրն ա խոսում, շատ արտասովոր մի երևույթ էր։ Երբ որ ես տեսան է, ես տեսա, հիշեցի ճիշտ ես դեպքը, այսօրվա եկեղեցու նյութը, որ ինձ հետաքրքիր էր, որ ես ինչ ա կատարվում, ինչ ա տեղի ունենում։ Եվ պատկերացրեք, շատ ցավալի մի երևույթ, որ քրիստոնյաներով այդ պատարագի ժամանակ հավաքված շատ շատերը այս հիվանդ կնոջը չէին կարողանում իրանց մեջ տանեին։
մեկը ճնթացնում է, մեկը բրբրթում է, մեկը տարբեր բաներ անում, եւ ես եղբայրը ասած դուք աղոտ քարեք, ոչ մեկդ մի մոտեցեք, աղոտ քարեք։ Ուրեմն այս վերջի ժամանակների մեջ չարը կատաղած արդեն ի՞նչ է անում, սկսում է ներս մութ գործել ամենասուրբ վայրի մեջ, եկեղեցին, պատարագը, խորհրդի ժամանակ, որ այս մարդիկ կարողանում են ներս մտնել, այս տեսակ բաներ անել։ Մենք պետքա կարողանանք այս իրավիճակների մեջ Աստծո առաջ տանել այս դեպքերը։ Ես չեմ ասում բարձի թողի վիճակ լինի, եկեղեցին ունի սպասավորներ, ինչ պետք է իրանք պետք է անեն, բայց մեր նման հասարակ քրիստոնյաների դերը ո՞րն է, որ մենք այդ պահին կարողանանք աղոտ կանել։ Շատ տարօրինակ է, երբեմն շատ մարդիկ այս բաները չեն կարողանում, այս զորությունը չունենք մեր մեջ, այս մարդուն ավելի հեշտ դուրս են քանում, քան կարողանում ենք աղոթենք, որ այս տեսակ մարդիկ բժշկվեն կամ ապանձվեն կամ կարողանան իրենց կյանքը Աստծո առջև փոխել։ Եվ ես շատ ամաչեցի մի տեղ, որ ասում եմ, ինչ զարմանալի է կյանքը, մենք այնքան թերի ենք ասում նվիրվում, այնքան քիչ ենք ասում մոտենում, այնքան քիչ է մեր հաղորդակցությունը Աստծո հետ, որ մենք էլ չենք կարողանում այս զորությամբ վարվել, չենք կարողանում մարդու համար աղոտ խանել և վստահ լինել, որ Աստված այս հարցի մեջ կմիջամտի։ Միշտ տեսնում ենք, որ Հիսուսի համար լրիվ այլ բաներ էին ասում, ասում է, զարմանում էին մարդիկ, ասում էին, «Էս ինչ խոսք ունի էսի, էս ինչ խոսք է խոսում, որ հեղինակությամբ ու զորությամբ հրամայում է պիղծ ոգիներին»։ Հեղինակությամբ և զորությամբ, այսինքն իշխանություն ուներ Հիսուսը դևերի վրա, չար զորությունների վրա, և կարողանում էր հրամայել, և խոսքը շատ ազդեցիկ էր։ Այսօր շատ մարդիկ ինչ-որ պրյոմներ են անում, ինչ-որ ճնշում են, ծեծում են, չգիտեմ, շարժումներով են փորձում, ինչ-որ բաներ օգտագործելով են ուզում մարդու մեջից դևեր հանել, բայց Հիսուսը շատ հետաքրքիր մի բան էր ասում, խոսք էր ասում, Աստծո խոսքը շատ զորավոր է, սիրելիներ, Աստված այս աշխարհը տիեզերքի իրա խոսքով ստեղծեց, բերանից հելավ ու այդ խոսքը կատարվեց։ Նույնը տեսնում ենք այստեղ, տեսնում ենք, որ Հիսուսը խոսք է ասում և այդ խոսքը կատարվում է, այդ խոսքը զորությամբ արվում։ Որն է գաղտնի քեզ խոսքի, որն է գաղտնի քեզ հեղինակության, ինչու հարցրեցին մենք, վկայում ենք այսօր, թե ոչ, սիրելիներ, շատերը սոր այսօր կապ չունի, քանի տարվա քրիստոնյա ենք, ինչքան ժամանակ Աստծուն ճանաչում ենք, թե ոչ, շատերս մինչ այսօր մենք դեռ ամաչում ենք Հիսուսի մասին վկայենք։ Առաջի պատճառը սա է, որ մենք ամաչում ենք շատ հաճար։ Երկրորդ, մենք վախենում ենք վկայենք։ Երրորդ, մեր կյանքը չի համապատասխանում Աստծո խոսքին, դրա համար էլ մենք չենք կարողանում իշխանությամբ, հեղինակությամբ վկայենք։ Մենք ինչ ենք, երբեմն կծկտուր խոսում մարդկանց հետ, քտներից տակ խոսում, այնքան որ ասում, որտեղ ասում ենք, լավ, բա որ շրջվի այս մարդը, իմ սխալները ճակատիս ասի, բա որ շրջվի ասի, դու անում ես, որ ինձ ասում ես, եւ այլն, ու մենք այս բաները ենթադրելով, մտածելով ասում ենք, լավ է, գործ չունենք, չասենք, թող ուրիշ մեկը վկայի, բայց այնինչ դու էլ միգուցե այդ մարդը, որ պետք է այդ մարդուն այդ բարի լուրը ասեիր։ Եվ մենք, քանի որ չենք կարողանում լիարժեք ապրել քրիստոնեական կյանք, սիրելի քույրեր եւ եղբայրներ, ես էլ ձեր հետ միասին, մենք շատ տեղեր համարձակություն չենք ունենում, մեր խոսքը զորավոր չի լինում, մենք չենք կարողանում իրոք կանգնել խոսք ասել եւ այդ խոսքը ազդի մարդկանց եւ այդ խոսքով մարդիկ փոխվեն, այդ խոսքով մարդիկ դարձի գան եւ ապաշխարեն։ Այդ խոսքը ոչ թե մեր խոսքը պետք է լինի, այլ Աստծո խոսքը։ Հիսուսն էլ Աստծո որդին լինելով, Աստված լինելով, ինքը հեղինակությամբ և զորությամբ էլ ես բան անում։ Եվ այսօր մենք երբ կարող ենք ես հեղինակություն ունենալ, սիրելիներ, երբ որ Աստծո կամքի մեջ մնանք, երբ որ ամեն օր մեր կյանքը Աստծո խոսքի համեմատ դասավորենք, ապրենք, և մեր կյանքը դառնա ինչ, Քրիստոսի հետ նույնանուն մի կյանք, որ մենք չի կարա տենց լինի, որ ասեմ, ես քրիստոնյա եմ ու այդ օրը ուղակի ապրեմ, անիմաստ անցկացնեմ իմ կյանքի մեջ, պետք է այսպես չլինի։ Սա մեր շնչառությունը պետք է լինի, հոգևոր կյանքը, Աստծո հետ ապրելու կյանքը մեր շնչառությունը պետք է լինի։ Անկախ նրանից մեր կյանքի ինչ բնագավառում ենք, ինչ ոլորտում ենք, ինչ վիճակի մեջ ենք, մենք աղոթքով պետք է տանենք Աստծուն
Եվ կարողանանք այս իրավիճակների մեջ Աստծուց առաջնորդություն առնելով կամ խոսենք, կամ կյանքով վկայենք, կամ ինչ-որ գործողությամբ, ինչ-որ ձևով կարողանանք այս դեպքերի մեջ միջամտել։ Շատ-շատ տեղեր կա, որ Աստված ասել է, բան մի ասա, բան մի խոսա, մենք պետք է սովորենք լսել Տիրոջը։ Մեր շատ-շատ վկայություններ, շատ անգամ մարդկանց հետ իրավիճակներ, խնդիրներ ունենալու պատճառը առանց Աստծո առաջնորդությամբ քայլել անելուց է գալիս։ Մենք Աստծուն չենք հարցնում, մտածում ենք մեծ-մեծ գործեր հեսա կանենք, հեսա այսքան հոգու կվկայենք, այս ինչ բանը կանենք, բայց այնինչ քրիստոնեական կյանքի գաղտնիքը Աստծո հետ քայլելով փոքր ամենապուճուր բաների մեջ հավատարիմ մնալով քայլեր կատարելն է։ Աստծո կամքը հարցնել եւ ընթանալ այս հարցերի մեջ։ Հեղինակությունից բացի մարդիկ զարմանում են, որ ասում է զորությամբ առնում։ Ավետարանը, որ կարդում ենք, Աստված ասում է, ես ձեզ վախկոտության հոգին չտվեցի, ես ձեզ տվել եմ քաջության հոգին։ Մենք չգիտենք, սիրելիներ, այս պիրծ ոգով բռնված մարդը ինչ էր արել, մեղք էր գործել, որ մեղքի արդյունք էր, թե ինչ էր տեղի ունեցել, մենք չգիտենք, բայց փաստ է, որ այս մարդու մեջ պիրծ ոգի կար, և այս մարդուն տանջում էր, և այս մարդուն չարչարում էր։ Գիտեք, քրիստոնեական սկզբունքները, Աստծո տված պատվիրանները շատ կարևոր են։ Մենք կարդում ենք շատ հաճախ, ասում ենք, թե ինչ է եղել, որ պիրծ ոգի ա մտել մարդու մեջ, այդ ինչ չի վերաբերվում։ Բայց մենք ինչի չենք վախենում, որ մեղք գործենք և մեղքի պատճառով կարա չարը մեզ բռնի և թույլ չտա այլևս, որ մենք կարողանանք ճիշտ մտածենք, ճիշտ խոսենք, ճիշտ ապրենք, ճիշտ վարվեցողություն ունենանք։ Եթե մենք հաղթում ենք Աստվածային օրենքը, պատվիրանը, մենք կարող ենք հայտնվենք այս իրավիճակի մեջ, սիրելիներ։ Շատ զգուշավոր ու շատ կարևոր է Աստծուն լսելով այս կյանքը ապրենք, Աստծո օրենքները ոտնատակ չտան, ապա կարողանանք Հիսուսին լսելով այս կյանքի մեջ ընթանալ։ Ինչի Աստված մեզ իր խոսքը տվել, որպեսզի մենք զգուշավոր լինենք, որպեսզի մենք մեղքի ճամփեքից զգուշավոր լինենք և կարողանանք չարի դեմ դնել Աստծո խոսքով։ Դեպքեր տեղի ունեցել, մեկ այդպես կանգնել էր չար ոգով բռնված մեկին, հրամայել էր Հիսուսի անունով, այդ դեղը հելել մտել էր այդ մարդու մեջ։ Դու այդ իշխանությունը ունես, Աստված քեզ ասել էր հրամայի, բայց մենք որպես հասարակ քրիստոնյաներ, մենք կարանք մի բան անենք, աղոթք անենք, ասենք, Տեր, այս մարդը, որ սենց բռնված է, խնդրում ենք, Հիսուս ջան, դու ես մարդում ողորմություն արա, դու ինձ էլ քո արյունով պահի, ինձ էլ սատանայի փորձություններից պահի, մենք չմտածենք, որ մենք կարողա չհայտնվենք այդ վիճակում։ Հենց մտածենք, մենք չենք հայտնվի, կընգնենք, պտի ասենք, Տեր, պահի մեզ, ողորմի մեզ, պահի մեզ քո սուրբ արյան տակ, որ մենք էլ հանգարճ չընգնենք այս տեսակ բաների մեջ։ Ուրեմն շատ կարևոր է, որ մենք այս բանի մեջ զգուշավոր լինենք, սիրելի քույր ու եղբայրներ։ Այդ եկեղեցու մեջ, երբ որ որոշ մարդիկ սկսեցին աղոթք անել, հանդարտ խոսալ, բան, կարծես այս բանի զորությունը սենց թուլանում էր։ Երբ որ հաղորդության պահ եկավ, մոտեցել է քահանային, հիմա այդ քահանայի այս շորի վրա այս բանը, օձիքը որ կա, քաշում է այս օձիքն ա պաչում, կանգնել է հանգիստ քահանայի կողքի, այս սարքավարն էլ իրա հետ, ես առաջի անգամ ճիշտ ասած սենց բաներ տեսա։ Ուրեմն մենք պատրաստ լինենք, որ այս վերջի ժամանակների մեջ տարբեր տեսակի բռնված մարդիկ կարող են եկեղեցի։ Եվ այդ մարդը ուրիշտեղ գնալու չի կարա, տեղ չկա փրկության, ինչ իմանանք, միգուցե սրա ամուսինը վերջի ճարը հետ են վերել է եկեղեցի, որ մի բան անեն, այս մարդը փոխվի, մենք էլ հորդ ու բորդ ենք անում, ֆշշնում ենք հասկացողներով, բրբրթում ենք, բան չենք անում, այս մարդկանց ինչ ենք անում, վարում ենք եկեղեցուց դուրս, փոխանակ խնդրենք, աղաչենք, լացենք Աստծո առաջ, տենանք, Տեր, այս մարդուն ո՞նց ես ողորմություն անում։ Եվ այն նույն մարդիկ, ովքեր ֆշշնում են եւ այլն, եկա վերջի պահը, որ պետք է գնան, քանան, աղոտ քան, իրար բրթելով, հրելով, հիմա ո՞ր մեկն է հիվանդ։ Այդ էլ հիվանդ, թե մենք, որ եկեղեցում ես տարական, հասարակ բաները չգիտենք, հասարակ խոնարհվելը չգիտենք, մեկս մեկին բրթելով, թարս նայելով, վիրավորելով գնում ենք հաղորդություն վերցնելու։ Ինչի մասին է խոսքը։ Այո, Աստված թող մեզ ողորմություն անի,
որ մենք եկեղեցու մեջ Աստծո անմիջական ներկայության մեջ մենք մեզ պահելաձև չունենք։ Մտածում ենք մենք առողջ ենք, բայց առաջի հիվանդը մենք ենք։ Որ մենք չենք կարող մեր կողքինը մի հատ մեզ քսվեց, ֆշշնում ենք։ Կողքինը եկավ մեր տեղը կանգնեց, դժգոհում ենք հլը շուշուտ հելի տեղից այդին տեղն է, զիջել չունենք, ներել չունենք, համբերել չունենք։ Եվ այս բաները քանի դեռ չունենք, մյուս բանը մտածեցի, ո՞նց իմանայի ես ով եմ իրականում, լավ քրիստոնյա եմ թե չէ։ Այս էս մարդիկ է, Աստված թույլ տալի գալիս է մեր կողքեր ու երևում է, ես համբերող եմ թե ֆշշնող։ Քանի դեռ փորձությունը չկա, ես գիտեմ լավն է, բայց հանկարծ այտենց մեկը գալիս է, որ ինձ կպնի, նեղի, վրես խոսա, թարսնայի, ըտեղ է երևում իմ քրիստոնյական կյանքը, ես ճիշտ էի ապրում մինչև հիմա, թե իմ մասին մեծ կարծիք ունեն։ Այս վերջերը շատ-շատ մեր ժողովրդի մեջ տարածվել է դևերին դիմելը, գուշակների, կախարդների դիմելը։ Արդեն քանի անգամ լուրեր են պտտվում, մարդիկ են գալիս, եւ այս մարդիկ ընդ մի հրապուրանքով են պատմում եւ շեշտում են հետեւյալը, որ գիտես, ես գնացի մոտը, դուրսը կանգնած, իմ անունն ա տվե, կանչելա, ճիշտ բաներ ասել, հա, ասում եմ։ Հիսուսին ի՞նչ ա ասում, դեր ուշադիր նայեք։ Թող մեզ ասում ա, ի՞նչ ես ուզում մեզանից, Հիսուս նազովեցին։ Մեզ կործանելու եկար, գիտեմ քեզ, թե ով ես, Աստծո Սուրբը, հլը նայ, ոչ մեկ չգիտի, բայց դե մի ինչ ճիշտ բաներ ասում, բայց ինչի համար ասում։ Հիմա այդ գուշակների, կախարդների, թուղթուգիր նայողների, անողների մոտ մարդիկ, որ գնում են, այո, շատ ճշտի նման ճիշտ բաներ ասում են, բայց մեկ էլ այս բան են ասում, որ կործանվում ես, այո, չարը իշխանություն ունի այսօր, բայց եթե դու քո կամքդ հանձնում ես իրան, ինքը քեզ կբռնի ու կկործանի։ Իրական դեպք ա տեղի ունեցել, ընտանիքներից մեկում հարևանուհին մոտենում և ասում ա, կներես, ասում ա, մի հատ սուրճ դիր խմենք, բաժակդ նայ։ Այս դեպքը շատ եմ պատմում ես մարդկան, շատ իրական, այսպես ցցուն օրինակը։ Եվ այս աղջիկը ասում ա, հա, կդնեմ, կխմենք, ասում ա, դե բաժակը տուր նայեմ, ասում ա, աղջի, չեմ հավատում, նայես, չնայես, ինձ հետաքրքիր չի, չէ, ասում ա, ոչինչ, տուր մի հատ նայ։ Ու կոֆեի բաժակը նայելով, ասում ա, գիտես, տանդ մեջ խնջույք ա լինելու, էսի ծիծաղում ա, հա, ասում ա, ի՞նչ խնջույք, ասում ա, չգիտեմ, հեռու տեղից մարդ ա գալու, ձեզ էլ փող ա տալու, էսի ծիծաղում, ասում ա, ոչ մի բարեկամ չունեմ, ի՞նչ հեռու տեղ, ի՞նչ բան, ասում ա, աղջի, բայց ես վերջի բանն էլ ասեմ, թե չէ, ասում ա, ասես, չասես, մեկա չեմ հավատում ես, հա, ասում ա, աղջի, մարդը կողքից ուրիշ կին ունի, կին ա պահում, էսի սենց ազդվում, ոնց թե տես բան, չի կարա լինի, ասում ա, որոշ ժամանակ, սրանց տունը ամուսնու կողմից, չգիտե մի ինչ բարեկամ ա գալի, հեռու քանի պորտենքով, գալի սրանց փող ա տալի, տան մեջ խնջույք են անում և այլն, էս կինը գործեր անելու ժամանակ հիշում ա, որ ոնց թե, էս մարդ կասել էր, խնջույք է եղավ, փողը տվեց, ուրեմ ամուսինս ինձ դավաճանում ա, խնջույքից հետո խեղճ ամուսինը գործից գալիս տուն, կարծեմ թե այս պատմության մեջ ամուսինն է քրիստոնյա լինում, գալիս ա տուն, ասում ա, այլ անդակ լկտի, դու ինձ չես սիրում, բաժանվում եմ, մեծ երեխեքի տերքին, հա, այս ամուսին ասում ա, աղջիկ ջան, ով ա ուղեղդ մցրել, էս բան չկա և այլն, չէ ու չէ, ընտանիքը քայքայվեց, անցան տարիներ, էս կինը դառնում ա քրիստոնյա, կարդում Ավետարանի խոսքը, որ ասում ա, ամեն գուշակություն, հմայություն, կախարդություն, այս տեսակ բաներ անողները տիրոջ, աշկի, առջև, պիղծ են, հետո է գլխին տալի, բայց ուշ, ընտանիքը քայքայվեց, ի՞նչ արես չարը, այո, ճշտի նման լիքը լավ բաներ քեզ ասեց, գցես թակարդը, վերջում գլուխդ կերավ, ու այսպես անում ա բոլորի հետ, եթե մենք Աստծուն չենք դիմում, եթե մենք Աստծո խոսքին չենք ապավինում, այս կախարդների մոտ գնացողները մեկ է տենում ես, դիվահարվում են, բա գնացել ես սատանի մայլենք հանդրբազություն ես անում, գնացել ես դևի հետ անմիջական շփվում ես, բա ի՞նչ ուզում ես չվնասվես, մարդը ասում ա, ուղղակի եմ գնացել, բանդեղ սրտի նկար էր դրած, ավետարան էր դրած, հայրմեն էր կախած, ես այո, բա չարը քեզ ո՞նց կապի, որ սենյակը դու վախենալով մութ լինի, դու չես մտնի,
Կես լույսեր են դնում, փայփլում բաներ անում, ճշտանման բաներ անում, հենա մի բանը կարող ասի գնա եկեղեցի, ճիշտ ես անում եւ այլն, կարող ասես աման, տես Աստուծո ուրեմն, ասում է եկեղեցի գնա ես արա։ Դեմն էլ Հիսուսին շատ լավ բաներ էր ասում, բայց ապաշխարեց Տերը։ Սատանան կարա ապաշխարի, երբ որ ինքը հակառակասել է։ Այսպես շատ քրիստոնյաներ Աստծո խոսքը չիմանալով կործանվում են։ Ոչ թե չիմանալով միայն ուղեղով, այլ հնազանդության կյանք չեն ապրում։ Եվ Տերերի չար ոգիների համար բաց դաշտ են դառնում, որ կարան մեղ գործելու ժամանակ Տերը բռնի եւ այլևս բաց չթողնի։ Շատ լուրջ կյանք է ոգևոր կյանքը, սիրելիներ։ Եվ ամեն մեկս պետք է այս բանի լրջությունը հասկանա, որ Հիսուսը չի եկել մեր հետ կատակամելու, Աստված իր խոսքը չի տվել, որ երբ ես ուզենամ պահեմ, երբ չուզենամ չպահեմ։ Սա բացարձակ ճշմարտություն է, այդ մեզանից յուրաքանչյուրի կյանքի մեջ պետք է շատ խոր ազդեցություն ունենա։ Երբ որ ես լուրջ մոտենամ այս հարցին, Աստված ինձ այդ զորությունն է տալիս, իմ խոսքը ազդեցիկ կլինի այդ մարդկանց համար։ Եթե հետևում կյանքը կա։ Մի օր մեր ավակ եղբայրներից մեկին ասեցի, լավ ավետարանը ո՞նց պետք է խարոզվի։ Ասաց Լևոն, երբ որ դու կյանքը ապրես, ավետարանը իրան իրա կխարոզվի։ Չէի հասկանում երկար տարիներ ինչը։ Բայց հետո ինչքան հոգևոր կյանքի մեջ մնալով ինչ որ փոքր ձևի մի աճ են ունենում, տեսնում ենք, որ ճշմարտությունը դա է։ Մենք չպետք է մտածենք ինչ պետք է անեմ, ինչ պետք է խոսեմ։ Մենք պետք է ապրենք։ Եվ երբ որ բնական ապրում ես այս կյանքը, Տերը քեզ առաջնորդի է, ցույց կտա եւ այլ, բայց այս ապրելու ժամանակ մարդու կողմը կա, սիրելիներ։ Աստված իր կողմը անթերի ապահում միշտ։ Օրենքը տվել է, պատվիրանը, խոստումը, իր զորությունը ամեն բան մեզ անում է ինքը եւ տալիս է։ Մեր կողմն է միշտ կիսատ մնում։ Մենք ենք ջանքի մեջ դուլանում, մենք ենք նկարանում, մենք ա որ չենք ուզում։ Մի օր, երկու օր ոգևորված ապրում ենք, 4 օր ընդնում ենք փոսի մեջ նորից։ Գալի Աստծո խոսքը լսում ենք, ոգևորվում ենք, հետո գնում ենք տուն, մոռանում ենք։ Մեր լսածը մեր կյանքը չի փոխում։ Սա էլ է նշան, ինչի՞ է այտենց, որ մենք գալի Աստծո խոսք ենք լսում, մենք գնում ենք Աստծո առաջ, Աստծո խոսքը լսում ենք ու մեր կյանքը չի փոխվում։ Սա լավագույն նշաններից մեկն է, որի հետ մի բան այն չի կատարվում։ Ուրեմն ես միտեղ ընկած եմ, միտեղ իմ կյանքի մեջ խցանում կա, որ թույլ չի տալիս, մեղք կա, որ թույլ չի տալի իմ կյանքը առաջ գնա տիրոջով։ Ո՞նց է, որ ես անընդհատ այս մեղքերի մեջ բռնվում եմ, չեմ կարում հաղթել, ջանք չեմ անում, որ հաղթեմ, ինչի ասեց։ Ուրեմն ինչ որ բան սխալ է իմ հետ, ոչ թե Աստծո խոսքի հետ, ոչ թե Աստծո հետ, այլ իմ մեջ է խնդիրը։ Հիսուսը նույնը երեկ, այսօր եւ հավիտյան, իր զորությունը նույնն է մնացել, սիրելիներ։ Այդ ո՞նց ան արեկացում էջ ներգործեց, առաքյալների մեջ, սուրբ հայրերի մեջ եւ այլն, այսօր մեր մեջ ինչի՞ չի ներգործում, որովհետեւ մենք ջանք չենք անում, որ ունենան, ջանք չենք անում կատարյալ նվիրում ունենան, ջանք չենք անում, որ ոնց որ Աստծո խոսքը այս ժամանակների մեջ պահողներ լինենք ու փոխանցողներ լինենք։ Մարդը իր համար է մտածում, իմ համար լավ է, շատ քիչ է քո համար։ Աստված ասել է մենակ քո համար վերցնես իր խոսքը, թե ասում է վերցրա ու քո մեջից կյանքի գետեր պիտի բխեն, դու էլ պետք է ուրիշներին տաս։ Հոգևոր կյանքի մեջ կանգնած դիրք չկա, եթե դու չես վկայում, կանգնած ես, ինչ որ բան խնդիր է քո կյանքի մեջ։ Մենք պետք է սովորենք Աստծո արած գործը, եթե պահ եկել է մարդկանց վկայենք, ասենք, չպետք է ամաչենք, չպետք է պահենք մեր մեջ։ Լույսը ասում է, չեն վառում, դնում պահարանի տակ, դնում են վերևում, որ ներս մտնողները տեսնեն։ Եթե իրական լույսը մեր մեջ է, մենք չենք կարող խավար դարձնել, պետք չի դենց անել։ Մենք լույսը պետք է բորբոքենք ավելի, թույլ տանք, որ մեր խավար սրտի բոլոր անկյունների մեջ թագավորի Աստծո խոսքը։ Ուրեմն սիրելիներ, այս վերջի ժամանակների մեջ տարբեր տարօրինակ բաներ են կատարվելու։ Եվ մենք որպես քրիստոնյաներ Աստծուն ապավինած իր զորությամբ, իր հեղինակությամբ պետք է կարողանանք այս կյանքի մեջ ապրել։ Եվ նորից եմ ասում, մեր հոգևոր կյանքերին շատ պետք է զգուշություն անենք։
որովհետև արտասովոր բաներ կարա մեր շուրջը կատարվի իրավիճակներ, բայց մեր դերը մենք հասկանանք Աստծո առջև, մենք աղոթքով կարողանանք հանդարտ, խաղաղ, համբերությամբ այս կյանք ապրել։ Տերը թող օրհնի բոլորիս, օրացնի իր անվան ուղարկի համար։ Ամեն։